Օպտիմալացման մասով կոնկրետ արդեն աշխատակազմերի վարչապետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ հանձնաժողով, փոխվարչապետի ղեկավարությամբ եւ բոլոր նախարարությունների փոխնախարարների մասնակցությամբ, որոնք այդ աշխատանքները իրականացնելու են եւ համապարփակ եւ վստակ առաջարկությունները ներկայացնելու են վարչապետին եւ կառավարությանը։ Այս պահին խոսել որևէ հնարավոր լարվածությունների կամ ոչ ճիշտ որոշումների մասին, կարծում եմ իսկապես ժամանակավրեպ է, այսինքն երբ որ ամբողջ աշխատանքները կկատարվեն, որոնք ուղղակի խորքային բնույթ են գրելու, այսինքն ամբողջական առադարձի արվելու պետական կառավարման տարբեր մարմինների եւ աշխատանքին եւ գործառույթներին, դրա շրջանակները մենք կարող ենք արդեն քննարկել նաեւ թե ինչպիսի հնարավոր լուծումներ կլինեն, ինչպիսի հետևանքներ կունենան կամ նմանատիպ այդ հարցերին այդ ժամանակ կարադարեն։ Ոչ, չկա այդպիսի խնդիր դրված, որ ինչ-որ տոկոս, այլ կա աշխատանք, որ նշածս աշխատանքային խումբը հանձնաժողովը պիտի մանրամասն ուսումնասիրի բոլոր պետական կառավարման մարմինների գործառույթները, դրանց հնարավոր օպտիմալացման հնարավորությունները, այսինքն այս համատեքստում ալ լինելու եւ բնականաբար չկա այս պահին որևէ թիվ կամ ցուցանիշ, թե ինչպիսին կլինի։ Դա արդեն հանրապետության նախագահի որոշելիքն է։ Վարչապետի որոշմամբ ստեղծված աշխատանքային խմբի աշխատանքները, գործառույթները իրականացվելու է այն լիազորությունների շրջանակներում, ինչ որ իր վերապահված է տվյալ հանձնաժողովին։